Լուրեր կետկոմը գրում է. Մայիսի 15-ին ժամը 12:25-ին Կոտայքի մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոն ահազանգ է ստացվել, որ Բալահովիտ գյուղում այրվում է ավտոմեքենա։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունը։ Դեպքի վայրին մեկնել ՆԳՆՓՑ մարզային փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատից երկու մարտական հաշվարկ։ Պարզվել է, որ Բալահովիտ գյուղի առաջին փողոցում այրվել է BMW մակնիշի ավտոմեքենայի վարորդ ԱԱ ծնված 1991 թվական սրահը եւ բեռնախցիկը։ Հրդեհը մահրվել է տեղի ուժերով։ Փրկարարները վարորդին մոտեցրել են շտապօգնության ավտոմեքենային, տուժածը հոսպիտալացվել է բժշկական կենտրոն։